Հարգելի գիտաժողովի մասնակիցներ, նախ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներից ընձերված առիթի համար։ Երկրորդ նաևներողություն եմ խնդրում, որ այս պահին ձեզ հետ չեմ և հերակայ եմ մասնակցում գիտաժողովին։ Խաչեն Տորբակլի դամբարանի ճարտարապետի անվան աղավաղումը սկսած 1960-ական թվականներից։ Սկսած 1963 թվականից դամբարանը ներկայացվել է տարբեր աշխատություններում. Խաչեն Տորբանտլի, Խաչեն Տորբատլը, Խաչեն Տուրբետլի, Խաչեն Տերբենդ և Խաչեն Տերբետլի անվան տարբերակներով։ Մասնագիտական գրականության մեջ առաջին հիշատակություններից մեկը 1963 թվականից է, հաջորդաբար 1976-1999, դրանից հետո բազմաթիվ մասնագիտական և ոչ մասնագիտական հրատարակություններում նշվում է դամբարանի մասին։ Կառույցի ճարտարապետությանը վերաբերող առաջին հրատարակություններից մեկում ճարտարապետներ Հուսեյնովի, Պրիտանսկիի, Սալամզադեի հեղինակությամբ նշվում է։ Մեծ հետաքրքրություն են ներկայացնում դամբարանի ճակատի պատկերները, եղնիկին խեղդող գիտշատիչ, թևավոր արձվառույթ, ընձառույթ, վազող եղջերուներ, այծյամներ և այլն։ Պատկերականդակները գունավորվել են մուգ կարմիր ներկայունյութով և ողորգվել։ Այս եղանակն Ադրբեջանում որևէ այլ տեղ չի հանդիպում։ Դամբարանի ճարտարապետական և հարթարանքի տարերից շատերն ասոցացվում են սահմանակից կամ հարևան երկրների ճարտարապետության մոտիվների հետ, օրինակ հովանոսաձև ծածկը, մուտքի ճարտարապետական պարակալումը զարդականդակ պարտիակներով և հատկապես կենդանիների պատկերները, որոնք հազվագյուտ են Ադրբեջանի հուշարձանների հարթարանքում։ Դամբարանի ճարտարապետությունը ընդլայնում է Անդրգովգասի մահմեդական և քրիստոնեական աշխարհների կապերի մասին պատկերացումները։ Այստեղ տեսնում ենք, որ ընդհանրապես չի հիշատակված, թե որ հարևան երկրների մասին է խոսքը և ինչ ճարտարապետական հուշարձանների հետ նմանություն ունի։ Սա այդ կենդանակերպ պատկերներն են դամբարանի։ Դամբարանի ճարտարապետությունը առաջին անգամ 1976 թվին է, որ ներկայացվում է որպես Եղվարդի Սուրբ Աստվածածին եկեղեցու նմանը, Պրիտանսկու և Վեյմարի հեղինակած գրքում։ Այսպես, դամբարանի յուրահատուկ ճարտարապետությունն ու հարթարանքը զգալիորեն ընդլայնում են պատկերացումները մերձավոր արվելքի, Անդրգովգասի և Փոքր Ասիայի մահմեդական և քրիստոնեական արվեստների փոխկապակցության մասին։ Շքամուտքը պարակալում է խոշոր, նրբորեն և վարպետորեն կերտված վարսակների շղթան, որ հիշեցնում է Մելիք աջարի դամբարանի և Եղվարդի եկեղեցի տապանատան մուտքերի հարթարանքը։ Դամբարանի ճարտարապետության մեջ բազմաթիվ տարրեր վկայում են հարևան քրիստոնյա շրջանների ճարտարապետության հետ կապերի մասին, մուտքի հարթարանքը, կատարման ձևը։ Հատուկ նշենք, որ Ադրբեջանի ճարտարապետական հուշարձանների հարթարանքում հազվադեպ են հանդիպում կենդանի արարածների պատկերները, եղնիկին խեղդող գիշատիչ, թևավոր արձվառույթ, եղջերուներ, ածյամներ։ Այստեղ տեսնում ենք, որ առաջին անգամ նմանացվում է ճարտարապետությունն ու զարդարանքը Եղվարդի Սուրբ Աստվածածին եկեղեցուն, սակայն ճարտարապետի մասին խոսք չկա։ Իսկ կառույցը որպես շահիկ վարդպետի գործ առաջին անգամ նշվում է հուշարձանագետ Սամվել Կարապետյանի կողմից 1999 թվին։ Նրա որմերի մեջ բացված խորշերի շուրջ պատկերված ծլի, վագրի և կենդանակերպ այլ հարթարանքների կատարման ոժն ու գեղարվեստական առանձնահատկությունները հար և նման են Եղվարդում շահիկ վարդպետի ճարտարապետի կառուցած Սուրբ Աստվածածին եկեղեցու արևմտյան ճակատի հարթարանքներին։ Բացի պատկերականտակներից համանման են նաև այդ շինությունների զարդականտակները և հատկապես ստալիկտակավոր լուծումները, արգա ընդհանրությունները, նաև կառուցման ժամանակաշրջանի համընկնումը առիթ են տալիս կարծելու, որ Խաչեն Տորբանտլիի դամբարանի ճարտարապետը նույն ինքը շահիկ վարդպետն է։
Սա այն նմանությունը, ինչպես նաև քանդակների նմանությունը, Զամբարանի վերաբերյալ հիմնական դերակցությունը, սակայն, մեզ է փոխանցում հյուսային ճակատի մուտքից վեր որակրված արաբերեն արձանագրությունը, որտեղ նշված են կառուցման թվականը, պատվիրատուի և ճարտարապետի անունները։ Այս արձանագրությունը թարգմանապար հրատարակվել է ադրբեջաներեն և ռուսերեն մի քանի աշխատություններում՝ Պախումով, Մասսոն, Պոլտիրև, Սալամզատե, Կերիմով, Ալեքս Քերզատ։ Պետք է նշել, որ վերջիններս որպես կանոն միանման և ճիշտ են ընթերցել տեքստը, կառուցման թվականը, իսկ պատվիրատուի անունը բնօրինակից և միմյանցից փոքր տարբերություններով, սակայն ամբողջովին սխալ են ընթերցել ճարտարապետի անունը, այսպես Շահբենզեր կամ Շահենզի։ Այս փաստն է, որ մեզ ստիպում է մտածել, որ ճարտարապետին անունը միտումնավոր է ավաղվել արձանագրությունները թարգմանապար հրատարակողների կողմից։ Նոր մոտեցում է ձևավորում արձանագրության մեր ընթերցումը, առաջին անգամ բնօրինակին համապատասխան ու ակրությամբ և կրճանգարով ուղեկցված հրատարակությունով, որն էլ ճշտում է կառույցի ճարտարապետի ինքնությունը, հայազգի Շահիկ Վարդպետ, և հաստատում նախապես մեջբերված մասնագետների կարծիքներն ու եզրահանգումները։ Արձանագրության թարգմանությունն է. «Այս կառույցը Մուշայի որդու հանգուցյալ կուտլու խավաջայինն է, նա Աստծո ողորմանության կարիք ունի»։ Թվին 10 Ռաբի այլ ախեր 714, որը համադասման ասխանում է 24 ուլիսի 1314, շենքի կարուցող Շահիկ Վարդպետ։ Սա այն արձանագրությունն է և արձանագրության գրչանկարը, որում կարմիրով նշել ենք հենց Շահիկ Վարդպետի անունը։ Հարգ է նշել նաև, որ գրիչը լավ տեղյակ է եղել հայերենի հապավումներին, ինչպես նաև հայերեն արաբերեն տրադարձության կանոններին։ Շահիկ Վ.Դ. նույնությամբ թարգմանվել է արաբերեն, այսինքն Վարդպետի հապավումը նույնությամբ հապավված ձևով ներկայացվել է արաբերեն և դարերը նույն ձևի ճշգրիտ տրադարձված։ Շնորհակալություն ընդգրկելու համար։